Բարև ձեզ, օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MJ News-ի թողարկումն է։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Բայդենը դեմ է պատին, բայց տարբերակ չունի, պատ է կառուցում։ Ամերիկահայ համայնքն այսօր երթ է արել։ Կոնգրեսականները դիմել են վարչակազմին, անհապաղ քայլեր ձեռնարկել կանխելու ադրբեջանական ներխուժումը Հայաստան։ Եվրամիությունը չպետք է գազգնի Ադրբեջանից։ Մակրոնը կարծում է, թե Ադրբեջանի դեմ պատժամիջոց դեռ պետք չէ։ Ադրբեջանում դատելու են Ռուբեն Վարդանյանին և Դավիթ Բաբայանին։ Նոբելյան մրցանակը իրանցի իրավապաշտպանին։ Ամերիկայի համայնքն այսօր երթ է արել ի պաշտպանություն Արցախի և տեղահանված արցախահայության։ Սրբոց նահատակած Վերահյան ավագ դպրոցի աշակերտները և ուսուցիչները մի քանի ժամ քայլել են ամերիկացիների ուշադրությունը հրավիրելով Արցախի խնդրի վրա։ Նրանք Բայդենի վարչակազմից պահանջել են գործուն ջանքեր գործադրել։ Երթը մեկնարկել է Ենսինոյում և կավարտվի Մոնտեբելլոյում հայոց ցեղասպանության հուշակոթողի մոտ։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ պատրաստ է որոշ ժամանակով դառնալ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ, քանի դեռ հանրապետականները չեն գտել այլ թեկնածուի։ Հանրապետականներն ինձ հարցրեցին, թե կարող եմ քննարկել խոսնակի տեղը զբաղեցնելու տարբերակը, քանի դեռ չեն գտել երկարաժամկետ թեկնածու։ Ես դա կանեմ, եթե դա անհրաժեշտ լինի, եթե նրանք չկարողանան որոշում կայացնել, ասել է նա։ Թրամփը նշել է, որ պատրաստ է հանուն հանրապետականների կուսակցության զբաղեցնել խոսնակի աթոռը 30, 60 կամ 90 օր ժամկետով։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 4-ին ներկայացուցիչների պալատը պաշտոնանքի արել իր խոսնակ Քևին Մեքքարթին։ Հանրապետական կուսակցությունից նախագահի պաշտոնի թեկնածու գործարար Վիվեկ Ռամասվամին տեղեկացրել է, որ Այովա նահանգում երկու ցուցարարներ գրոհել են իր ավտոշարասյան մեքենաներից մեկի վրա։ Ես քաղաքավարի զրուցում էի ցուցարարների հետ, սակայն դրանից անմիջապես հետո նրանցից երկուսը նստեցին իրենց մեքենան և խոյահարեցին մեր մեքենաներից մեկը։ Այդ երկուսին պետք է պատասխանատվության ենթարկել, սակայն մյուս խաղաղ ցուցարարները չպետք է արատավորվեն այդ երկու վատ մարդկանց արարքի պատճառով, գրել է նա։ Ինքը քաղաքական գործիչ է, ավտոմեքենայում չի եղել։ Բայդենը դեմ է պատին, բայց տարբերակ չունի։ Մեքսիկան մերժել է սահմանին նոր պատ կառուցելու Ամերիկայի ծրագիրը բանակցություններից հետո։ «Մենք հավատում ենք կամուրջներին, ոչ թե պատերին», հայտարարել է Մեքսիկայի արտգործնախարարը։ Մեքսիկայի նախագահ Անդրես Մանուել Լոպես Օբրադորը պատեր կառուցելու ծրագիրն անվանել է «Հետքայլ»։ Սահմանի նոր հատված կառուցելու Վաշինգտոնի ցանկությունը պայմանավորված է երկիր անօրինական միգրանտների հոսքի աճով։ Մասնավորապես Դաշտային կառավարությունը հայտարարել է, որ նախատեսում է սահմանային պատ կառուցել Թեքսաս նահանգի Թարքաունթիում։ Ինքը նախագահ Ջո Բայդենը ևս դեմ է պատին, համարում է, որ հարավային սահմանին դրակառուցումը միգրացիոն քաղաքականությունը կարգավորելու գործուն միջոց չէ։ Սպիտակ տան ներկայացուցիչին հարցրել են, թե ինչու է այդ դեպքում խախտում իրից քրչակած սկզբունքը։ 2021 թվականին Ջո Բայդենը հայտարարել էր, թե ոչ մի ոտնաչափ պատ չի կառուցելու, ոչինչ չի փոխվել, բայց սահմանային պատի շինարարության համար գումարներ էին հատկացվել։ Նախագահը փորձել է համոզել կոնգրեսականներին, որ վերանայեն ծախսերը, սակայն նրանք հրաժարվել են, իսկ օրենքը չի նախատեսում այլ տարբերակ, քան միջոցներն օգտագործել ըստ նշանակության, ասել է Կարին Ժան-Պիերը։ Իսկ Բայդենը նշել է, թե չի կարող դա դադարեցնել։ Սպիտակ տունը երեկ հայտարարել է, թե սահմանային պատի լրացուցիչ հատվածներում շինարարություն իրականացնելու մասին, որով փորձելու են կանխել Մեքսիկայից ապուրինի ներգաղթյալների ներթափանցումը, սահմանային պատ կառուցելը նախկին նախագահ Դոնալդ Թրամփի միգրացիոն կոշտ քաղաքականության առանցքային գործիքներ, իսկ Բայդենը քարոզարշավին և նախագահության սկզբնական փուլում դեմ էր արտահայտվում, սակայն հետո որոշակիորեն սկսեց կոշտացնել քաղաքականությունը ապուրինի ներգաղթյալների նկատմամբ։ Թերևս ինքն էլ գիտակցել է, որ սխալ է, բայց համարձակությունը չի ներում խոստովանել այդ փաստը։ Ներգաղթը դառնալու է Ամերիկայի նախընտրական քարոզչության հիմնական կետերից մեկը։ Ամերիկացիների 54%-ը Reuters-ի հարցմանն ասել է, որ ապուրինի միգրացիան բարդացնում է ամերիկացիների կյանքը, և այժմ վելուցաբանները վստահ են, Ջո Բայդենը լուրջ խնդիրների է բախվելու, հատկապես երբ նրա հիմնական մրցակիցը դառնա հենց Դոնալդ Թրամփը, ով մեկ անգամ ապացուցել է իր կոշտ քաղաքականության արդյունավետությունը։
Վաշինգտոնը վերսկսում է վենեսուելացիների արտաքսման գործընթացը, ովքեր ապօրինի հատում են Մեքսիկայի հետ սահմանը։ Նախագահ Ջո Բայդենը բախվել է սահմանի անօրինական հատումների ռեկորդային մակարդակի, ինչը պայմանավորված է վերջին տարիներին Վենեսուելայում տնտեսական և քաղաքական ցնցումներից փախչող միգրանտների թվի աճով։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, թե որքան ենք մենք ձգտում սահմանը ապօրինի հատողների նկատմամբ պատիժներ սահմանել, լրագրողներին ասաց բարձրաստիճան Պաշտոնյան։ Անցյալ ամիս Վաշինգտոնն հայտարարեց, որ հուլիսի վերջից արդեն իսկ երկրում գտնվող գրեթե 500,000 վենեսուելացիներին կտրամադրի արտաքսման ժամանակավոր օգնություն և աշխատանքի թույլտվություն ստանալու հնարավորություն։ Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի նախկին գինեկոլոգ Ջորջ Թինդելին, որին սպառնում էր մինչև 64 տարվա ազատազրկում ծերական բռնության բազմաթիվ դեպքերի մեղադրանքով, մահացած են գտել նրա տանը, նոր դատաքննության ամսաթիվը նշանակելուց առաջ։ 2021 թվականին համալսարանը գրեթե 1.1 միլիարդ դոլար փոխհատուցում է վճարել Թինդելի կողմից ծերական բռնության զոհերին։ Փոխհատուցման գումարը ամենամեծն է բարձրագույն կրթության պատմության մեջ։ Գինեկոլոգը մեղադրվում է հարյուրավոր կանանց նկատմամբ ծերական բռնության մեջ։ Նա իր հանցագործությունները կատարել է տասնամյակ տեր շարունակ։ Կոնգրեսականները դիմել են վարչակազմին անհապաղ քայլեր ձեռնարկել կանխելու ադրբեջանական ներխուժումը Հայաստան։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի հիմնադիր համանախագահ Ֆրենկ Փլոնը, ներկայացուցիչների պալատի անդամներ Ջիմ Կոստան և Բրադ Շերմանը միացել են ներկայացուցիչների պալատի օրենսդիրներից կազմված երկկուսակցական խմբին, կոչ անելով նախագահ Ջո Բայդենի վարչակազմին անհապաղ քայլեր ձեռնարկել կանխելու ադրբեջանական ներխուժումը Հայաստան։ Կոնգրեսականները պետք արտողար Էնթոնի Բլինքենին և միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերին ուղված նամակում մասնավորապես նշել են. Ալիևից եկող ազդանշանները ցույց են տալիս, որ նրա էթնիկ զտումների արշավը չի ավարտվի Արցախի վրա ռազմական հարձակումներով։ Նյու Ջերզիից սենատոր, սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Քորի Բուքերն էլ հայտարարել է, թե վճռականորեն աջակցում է ադրբեջանին ամերիկյան ամբողջ օգնության անհապաղ դադարեցմանը և վերագնահատմանը և Ալիևի ռեժիմին կոչ է անում անհապաղ մուտքի իրավունք տրամադրել անկախ դիտորդներին։ Մենք պետք է աշխատենք նաև ադրբեջանի կողմից հետագա ռազմական գործողությունները կանխելու ուղղությամբ, ասել է Բուքարը։ Իսկ հայտարարության մեջ նա ասել է, աշխարհը տեսել է, թե ինչպես է Ադրբեջանը անխիղճ բռնություններ կատարում Լեռնային Ղարաբաղում էթնիկ հայերի նկատմամբ, մարդասիրական օգնության անմարդկային շրջափակումը, Լեռնային Ղարաբաղը գրավելու համար ռազմական ուժի կիրառումը, իսկ այժմ հայերի զանգվածային տեղահանումը։ Պարզ է, որ հայերի նկատմամբ սիստեմատիկ ճնշումներն ու բռնությունները համապատասխանում են էթնիկ զտումների չափանիշներին։ Միացյալ Նահանգները պետք է ակտիվացնի մեր ներկայիս ջանքերը մարդասիրական օգնություն տրամադրելու տասնյակ հազարավոր էթնիկ հայերին, ովքեր հարկադրված են եղել լքել իրենց տները Լեռնային Ղարաբաղում։ Հայոց ցեղասպանությունից անցել է ավելի քան 100 տարի և Միացյալ Նահանգները և միջազգային հանրությունը բարոյական պատասխանատվություն ունեն ապահովելու, որ պատմությունը չկրկնվի, նշել է նա։ Մենեֆիում Փլոմա Վալի միջնակարգ դպրոցի աշակերտների հասցեին սպառնալիքներ տված աշակերտին ձերբակալել են։ Դեռահասի անունը չի հաղորդվում տարիքի պատճառով, նրան տեղափոխել են Մուրիեթայի անչափահասների բանտ։ Մենեֆիի ոստիկանության փոխանցմամբ կյամպսի աշխատակիցը արտագրություն է ստացել, աշակերտը սպառնացել էր սպանել մյուս աշակերտներին, ինչից հետո հետաքննություն էր սկսվել։ Իրավապահները խուզարկել էին տունը, սակայն զենք չէին գտել։ Այդուհանդերձ սպառնալիքը լուրջ էր դիտարկվել և նրան ձերբակալել էին։ Հոլիվուդում վրայարդի ենթարկված անձը մահացել է։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության ծառայողները և փրկարարները ազանգով գիշերը ժամը 4:45-ին էին մեկնել Վերմոնտ Ավենյուի և թիվ 101 մարուհու խաչմերուկ, որտեղ տեղում արձանագրել են վրայերթի ենթարկվածի մահը։ Քննության ընթացքում ճանապարհի հատվածը մի քանի ժամով փակ եղել։ Դեպքի այլ մանրամասներ, ինչպես նաև վրայերթի ենթարկող վարորդի տվյալները, չեն հաղորդվում։ Լոս Անջելեսի շրջանային դատախազությունը մեղադրանքներ է առաջադրել Գլենդելի տարրական դպրոցի ֆուտբոլի մարտչին առնվազն 6 տղաների նկատմամբ սեռական ոտնձգությունների մեղադրանքով։ Պեդրո Անտոնիո Թեյեզն աշխատել է նաև հաշվանդամություն ունեցող երեխաների հետ։ Դատախազ Ջորջ Գասկոնի խոսքով Թեյեզին 8 դրվագով մեղադրանքի առաջադրվել, մինչև
14 տարեկանի նկատմամբ ոտնձգության համար։ Նա իրեն մեղավոր չի ճանաչել։ Ենթադրյալ դեպքերը տեղի են ունեցել 2018-ից 2023 թվականներին, իսկ հասկացյալը ընթացքում աշխատել է մի քանի դպրոցներում։ Վերջին դեպքը տեղի ունեցել հոկտեմբերի 2-ին Ջան Միր տարական դպրոցում։ Գլենդելի ոստիկանությունը կարծում է, որ տուժածների թիվը կարող է ավելին լինել։ Խարկովի մարզի Գրազա գյուղին ռուսական ուժերի հասցրած հարվածի հետևանքով զոհերի թիվը հասել է 52-ի։ Դիտենք Դավիթ Խուլղազարյանի պատրաստած տեսանյութը։ Գերմանիան աշխատում է ձմռան ամիսներին Կիևից լրացուցիչ Patriot զենիթահրթիռային համակարգեր մատակարարելու ուղղությամբ։ Կանցլեր Օլաֆ Շոլցի խոսքով Ռուսաստանն այս ձմռանը կրկին կփորձի հարվածներ հասցնել ուկրաինական ենթակառուցվածքներին և քաղաքներին, և հակաօդային պաշտպանության համակարգերի տրամադրումն առաջնահերթություն է։ Ուկրաինայի իշխանությունները հայտնում են, որ Խարկովի մարզի Գրազա գյուղին հոկտեմբերի 5-ին ռուսական ուժերի հասցրած հարվածի հետևանքով զոհերի թիվը հասել է 52-ի։ 6 մարդ վիրավորվել է։ Ըստեղի իշխանությունների սա Խարկովի մարզում ամենամեծ թվով զոհերի պատճառ դարձած հարձակումն է Ռուսաստանի ծավալած ռազմական գործողությունների մեկնարկից ի վեր։ Խարկովի մարզում երորյա սուք է հայտարարվել։ Ըստ Ուկրաինայի ներքին գործերի նախարար Իգոր Կլիմենկոյի, Գրազա գյուղում ապրում է շուրջ 300 մարդ։ Հարվածի պահին մարդիկ եղել են սրճարանում, հոգեհացի։ Իսկ այսօր առավոտյան, ըստ ուկրաինական կողմի, ռուսական զինված ուժերը հարվածել են Խարկով քաղաքին։ Զոհվել է դպրոցական երեխա և նրա տատիկը, մոտ 2 տասնյակ մարդ վիրավորվել է։ Հաղորդվում է նաև, որ գիշերը հարվածներ են հասցվել Օդեսայի մարզին։ Ըստ Ուկրաինայի գլխավոր դատախազության հաղորդագրության, վնասվել են հացահատկի պահեստարաններ, վարչական շենքեր և բեռնատարներ։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով, պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 281,000 ռուս զինվորի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ենթադրություն է հայտնել, որ Վագներ մասնավոր ռազմականացված խմբավորման ղեկավար Եվգենի Պրիգոժինի ինքնաթիռի վթարի պատճառը եղել է ձերքի նռնակների պայթյունը, այլ ոչ թե հրթիռային հարձակումը։ Ինքնաթիռի վթարի հետևանքով զոհվածների մարմիններում ձերքի նռնակների բեկորներ են հայտնաբերվել, ասել է Պուտինը Սոչիում Վալդայ քննարկման ակումբի հանդիպման ժամանակ։ Նա նաև հայտնել է, որ այդ մասին օրեր առաջ իրեն զեկուցել է քնչական կոմիտեի ղեկավարը։ Ինքնաթիռի վրա արտաքին ազդեցություն չի եղել, սա արդեն հաստատված փաստ է, հայտարարել է Պուտինը։ Վթարից անմիջապես հետո ամերիկյան անանուն պաշտոնյաները հայտարարել են, որ կարծում են, որ ինքնաթիռը խոցվել է։ Արևմտյան որոշ պաշտոնյաներ ենթադրում են, որ Պուտինը հրամայել է սպանել Պրիգոժինին այն բանից հետո, երբ հունիսին Վագներ խմբի ղեկավարը Կրեմլի դեմ կարճատև ապստամբություն ձեռնարկեց։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան, Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Ունեք պրոտեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել։ Դիմեք Alpha One Dental 818-450-5000 պրոտեզավորում իմպլանտներով, վենիրներ, կոսմետիկ ատամնաբուժական ծառայություններ, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշարժ ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով 818-450-5000 Alpha One Dental կլինիկայում դոկտոր Գոր Բարսեղյանի ղեկավարությամբ աշխատում են հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-450-5000 Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն հայտարարել է, թե Ադրբեջանի դեմ պատժամիջոցները այս փուլում հակարդյունավետ կլինեն։ Նա դատապարտել է Ադրբեջանին
Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողություններ իրականացնելու համար։ Ֆրանսիան Ադրբեջանի հետ խնդիրներ չունի, բայց Ադրբեջանը կարծես խնդիրներ ունի միջազգային իրավունքի հետ, ասել է Մակրոնը։ Նրա խոսքով դեռ չի եկել ժամանակը, որ Եվրոպան պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի դեմ։ Ֆրանսիայի արտգործնախարար Կաթրին Կոլոնան Ֆրանս 2 հեռուստալիքի եթերում հայտարարել է, դե Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը նման է էթնիկ զտման։ Դա ինքնակամ ելք չէր, ասել է Կոլոնան։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցներին, դիվանագետը նշել է, որ հարցը օրակարգում չէ։ Եվրամիությունը չպետք է գազ գնի Ադրբեջանից, քանի որ Լեռնային Ղարաբաղում Բաքվի ռազմական գործողություններից հետո հանրապետությունը դարձել է անհուսալի գործընկեր։ Այս մասին Գրանադայում Եվրամիության ոչ պաշտոնական գագաթնաժողովի շրջանակում լրագրողներին ասել է Եվրախորհրդանի ղեկավար Ռոբերտա Մեցոլան։ Մենք չենք կարող մեկ անվստահելի էներգետիկ գործընկերոջից անցնել մյուսին, սա մեր դիրքորոշումն է, ասել է նա։ Ավելի վաղ Politico պարբերականը վկայակոչելով իր աղբյուրներին գրել էր, որ Եվրամիությունը դժվար թե Բաքվի դեմ պատժամիջոցներ կիրառի Լեռնային Ղարաբաղում սրման պատճառով, քանի որ դա կախված է Ադրբեջանից բնական գազի մատակարարումից։ Ըստ հրապարակման, թեև եվրոպացի քաղաքական գործիչները հաճախ պատրաստ են իրենց հայտարարություններում բռնել Հայաստանի կողմը, Ադրբեջանի ազդեցությունը համայնքի վրա շատ ավելի ուժեղ է, քանի որ Բրյուսելը ադրբեջանական գազը դիտարկում է որպես ռուսական գազին այլընտրանք։ Լաչինի միջանցքից այս տարվա հուլիսին Ադրբեջանի ուժայինների կողմից առևանգված Վագիվ Խաչատրյանի գործով դատավարությունը Բաքվում կմեկնարկի հոկտեմբերի 13-ին։ Գործը քննելու է Բաքվի զինվորական դատարանը դատավոր Ջամալ Ռամազանովի նախագահությամբ։ Կեղծ գործով տուժող է ճանաչվել 59 անձ։ Խաչատրյանը առևանգվել է հուլիսի վերջին Լաչինի միջանցքում տեղադրված անցակետում հենց Կարմիր Խաչի մեքենայից։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունն հայտարարել է, թե Խաչատրյանին մեղադրանք առաջադրվել դեռ 2013-ին և նրա նկատմամբ միջազգային հետախուզում է հայտարարվել։ Ադրբեջանում դատելու են Ռուբեն Վարդանյանին և Դավիթ Բաբայանին։ Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի տարածած երկու լուսանկարներում Արցախցի կալանավորված երկու պաշտոնյաներն են։ Նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը նստած է տեղեկատվական թերթիկներով լի սեղանի առջև, իսկ նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը գրադարանում՝ գիրք փնտրելիս։ Սաբինա Ալիևան 3 օր առաջ է նրանց տեսակցել բանտում, հաղորդագրություն տարածել միայն այսօր։ Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի փոխանցմամբ Վարդանյանն ընտանիքին զանգահարելու, նաև ծանրոց ստանալու հնարավորություն է ստացել, իսկ Բաբայանին ակնոց են տվել բանտային գրադարանից օգտվելու համար։ Բաքվում ծանր հոտվածներով, ահաբեկչության ֆինանսավորումից մինչև ապուրինի զինված կազմավորումների ստեղծման համար մեղադրվող Վարդանյանը Ալիևի պնդմամբ գոհունակություն է հայտնել պահման պայմաններից, նշել, որ բժշկական զննում է անցել և առողջական որևէ խնդիր չունի։ Բաքվից նաև հայտնում են, թե Վարդանյանին պաշտպանում է նրա ընտանիքի կողմից ընտրված փաստաբանը։ Ի տարբերություն Վարդանյանի, որ ձերբակալվեց Լաչինի անցակետում Հայաստան գալիս, Բաբայանը հայտնել էր, թե ինքն է գնում Շուշի հանձնվելու ադրբեջանական իշխանություններին։ Պաշտոնյան Facebook-ում գրել էր, թե ընդգրկված է սև ցուցակում և ադրբեջանական կողմը պահանջել է իր ժամանումը Բաքվում հետաքննության համար։ Լրագրող Թաթուլ Հակոբյանի տեղեկություններով հենց նախագահ Սամվել Շահրամանյանն էր իր մեքենայով Շուշի տարել և ադրբեջանցիներին հանձնել նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանին։ Շահրամանյանը Արցախի գոյությունը դադարեցնելու մասին հրամանագիր ստորագրելուց հետո Ստեփանակերտից մեկնել էր Շուշի, հանդիպում ունեցել Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության տնօրեն Ալի Նաղիևի հետ, քննարկել Արցախի նախկին պաշտոնյաների Հայաստան անվտանգ հեռանալու հարցերը։ Ադրբեջանական կողմը նախապայման է դրել նախ հանձնել Դավիթ Բաբայանին, որից հետո պատրաստ կլինեն բանակցել։ Վարդանյանից և Բաբայանից բացի ադրբեջանական բանտում են արցախցի ևս 6 պաշտոնյաներ, 3 նախկին նախագահներ՝ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը, խորհրդարանի խոսնակ Դավիթ Իշխանյանը, ինչպես նաև բարձրաստիճան նախկին զինվորականներ Լևոն Մնացականյանն ու Դավիթ Մանուկյանը։ Նրանք ևս մեղադրվում են տարբեր ծանր հոտվածներով ահաբեկչությունից մինչև ապուրինի զինված կազմավորումների ձևավորում։ Ադրբեջանական բանտերում պահվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչների իրավունքների պաշտպանության համար Հայաստանի կառավարությունը դիմել է Եվրադատարան, պահանջելով ազատ արձակել նրանց։ Առաջին դիմումը միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանն ուղարկել էր նախկին պետնախարար
նախարար Ռուբեն Վարդանյանի հարցով։ Ստրասբուրգից սակայն դեռ նորություն չկա։ Եվրոպական դատարանից բացի Հայաստանի կառավարությունը դիմել է նաև Հաագայի արդարադատության միջազգային դատարան, որն էլ հոկտեմբերի 12-ին լսումներ կանցկացնի Բաքվի դեմ ժամանակավոր միջոց կիրառելու հարցով։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Ադրբեջանի կողմից Բերթավան համայնքի բնակիչ Կարեն Ղազարյանի երևարման գործը որոշում է կայացրել։ Ղազարյանը երևարվել էր 2018 թվականի հուլիսի 15-ին և ապօրինաբար դատապարտվել 20 տարվա ազատազրկման։ Նա Հայաստանը վերադարձվել 2020 թվականի դեկտեմբերին գերիների փոխանակման շրջանակներում։ Եվրադատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է վճարել 10,000 եվրո փոխհատուցում և ևս 3,225 եվրո դատական ծախսերի համար։ Գրանադայում 50 եվրոպացի առաջնորդների տասնյակ օգնականների և լրագրողների մասնակցությամբ գագաթնած ժողովը հիասթափեցնող է եղել, քանի որ մասնակիցները չեն կարողացել որևէ էական առաջընթաց գրանցել, լուծելու Եվրոպայի Շեմին կանգնած հակամարտություններն ու մյուս տարածաշրջանային խնդիրները, գրում է Politico-ն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի նախագծի Եվրոպական քաղաքական համայնքի երրորդ հանդիպումը դիտարկվում էր որպես պատերազմող Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու, Բալկաններում լարվածությունը թույլատնելու և Եվրոպայի անվտանգության մասին ռազմավարական զրույց վարելու հնարավորություն։ Սակայն մասնակիցներին չի հաջողվել առաջընթաց գրանցել հակամարտության կարգավորման գործում առանցքային դերակատարների բացակայության պայմաններում։ Լեռնային Ղարաբաղում մարդասիրական ճգնաժամի կարգավորման նողված քայլեր ձեռնարկելու վերաբերյալ մասնակիցների հույսն իջիկ է դարձել, երբ և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը որոշել են չմասնակցել հավաքին։ Եվրամիության ղեկավարները հույս ունեին կազմակերպել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում հարձակում սկսելուց և դրա հետևանքով 100,000-ից ավելի փախստականների արտագաղթից հետո առաջին Փաշինյան-Ալիև հանդիպումը։ Ադրբեջանը մեղադրել է Ֆրանսիային բանակցություններում կողմնակահության համար, սակայն ի վերջո համաձայնել է բանակցել, բայց միայն Բրյուսելում։ Ամերիկան թուրքական անօթաչու է ոչնչացրել։ Ամերիկան Սիրիայում թուրքական հարվածային անօթաչու թռչող սարք է ոչնչացրել։ Միջադեպը տեղի է ունեցել ամերիկյան զինվորականների տեղակայման վայրից 5 կիլոմետր հեռավորության վրա։ Սա առաջին դեպքն է, եւ ամերիկան ՆԱՏՕ-ի դաշնակից Թուրքիայի անօթաչու է ոչնչացնում։ 5-7 առավոտյան թուրքական դրոնները հարձակվել են Սիրիայի հյուսիսարևելքում քրդական ուժերի վերահսկողության տակ գտնվող հասակաշրջանի տարածքի վրա, որը սահմանակից է Թուրքիային եւ Իրաքին։ Քրդական ներքին անվտանգության ուժերը հայտնել են, որ հարձակումների հետևանքով առնվազն 8 մարդ է զոհվել։ Պենտագոնի պաշտոնական ներկայացուցիչ օթուժի գեներալ Փաթ Ռայդերը բրիֆինգում ասել է, որ որոշ հարվածներ կատարվել են Ամերիկայի հայտարարած սահմանափակ գործողությունների գոտու տարածքում։ Իսկ մի քանի ժամ անց թուրքական հարվածային անօթաչու թռչող սարքն ուղղություն է վերցրել դեպի ամերիկացի զինվորականների տեղակայման վայր։ Երբ այն մոտեցել և գտնվել է 5 կիլոմետր հեռավորության վրա, հրամանատարությունն իրավիճակը գնահատել է պոտենցիալ սպառնալիք, ու 10 րոպե անց ամերիկյան F-16 կործանիչը ոչնչացրել է թուրքական անօթաչուն ինքնապաշտպանական նպատակով։ Գեներալն ասել է, որ ամերիկացի զինվորականներից ոչ ոք չի տուժել, և ընդգծել, թե նշաններ չկան, որ Թուրքիան միտումնավոր թիրախավորել էր ամերիկյան ուժերին։ Պենտագոնի խոսնակը հայտնել է, որ միջադեպից հետո Ամերիկայի և Թուրքիայի պաշտպանության նախարարներ Լոյդ Աստենն ու Յաշար Գյուլերը հեռախոսազրույց են ունեցել։ Նրանք քննարկել են կատարվածը և համաձայնել, որ թեև ցավալի միջադեպ է տեղի ունեցել, բայց ուշադրությունը պետք է կենտրոնացված մնա Սիրիայում իսլամական պետության ահաբեկիչներին հաղթելու կարևոր առաքելության վրա։ Պենտագոնի ղեկավարը վերահաստատել է, որ Միացյալ Նահանգները Սիրիայում մնում է բացառապես իսլամական պետության ջախջախման աջակցելու նպատակով։ Սա ցավալի միջադեպ է, տեղում հրամանատարությունն իրավիճակը իսկապես գնահատել է պոտենցիալ սպառնալիք և համապատասխան գործողություններ ձևակերպել։ Սակայն նորից նախարարը խոսել է իր գործընկերոջ հետ։ Նրանք հնարավորություն են ունեցել արդյունավետ զրույց վարել և միմյանց հավաստիացրել, որ Ամերիկան և Թուրքիան կշարունակեն սերտորեն շփվել և կոորդինացնել իրենց գործողությունները։ Թուրքիան ՆԱՏՕ-ի շատ կարևոր և արժեքավոր դաշնակից է և Ամերիկայի գործընկեր է, և համագործակցությունը կշարունակվի, ընդգծել է Պենտագոնի խոսնակը։ Նախարարներից բացի միջադեպը քննարկել են նաև երկու երկրների զինված ուժերի գլխավոր շտաբերի ղեկավարները։ <Sess->
Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլաս Սարկոզին նոր մեղադրանքներ են առաջադրվել 2007 թվականի նախընտրական արշավի ֆինանսավորման գործի շրջանակներում։ Նրան մեղադրում են վկաների վրա ազդեցություն գործելու, ինչպես նաև արդախության նպատակով հանցավոր համաձայնություն կազմելու համար։ Ըստ հրապարակման, Սարկոզին հարցաքննվում է հոկտեմբերի 3-ից 2021 թվականի մայիսին ներկայացված գործի շրջանակներում։ Հարցաքննությունից հետո դատավորները վճռել են, որ կան բավարար ապացույցներ մեղադրանք ներկայացնելու համար։ Գործը հարուցվել էր այն բանից հետո, երբ Ֆրանս Լիբանանցի գործարար Զիադ Թագիտեինը հետ էր կանգնել իր նախկին ցուցմունքից, պնդելով, որ Սարկոզին երբեք չի հանձնել 5 միլիոն եվրո պարունակող ճամփրուկներ և որ նման ցուցմունք էր տվել դատավորի ճնշման տակ։ Էկվադորում իրականացված լայնածավալ գործողության արդյունքում շուրջ 14 տոննա թմրանյութ է արգրավվել, տեղեկությունը հայտնել է երկրի ներքին գործերի նախարար Խուան Սապատան։ Գրան Հերիկո 35 գործողության ընթացքում երկրի մի քանի նահանգում իրականացվել է ուժեղացված ծառայություն, որի արդյունքում ձերբակալվել է 28 տան, զարգրավել է 13.6 տոննա թմրանյութ։ Բացի այդ, խուզարկությունների ընթացքում իրավապահները զենք, կանխի գումար և բջջային հեռախոսներ են արգրավել։ Լայնածավալ գործողությունից առաջ շուրջ 1 տարի հետաքննություն է ընթացել։ Էկվադորը տեղեկություններ է փոխանցել Մեքսիկայի, Կոլումբիայի և նահանգների հետ։ Նոբելյան մրցանակը իրանցի իրավապաշտպանին։ Նոբելյան կոմիտեն հայտարարել է 2023 թվականի խաղաղության մրցանակը շնորհելու մասին։ Մրցանակի դափնեկիր է դարձել անազատության մեջ գտնվող իրանցի իրավապաշտպան Նարգեզ Մոհամադին, որոշվել է մրցանակը շնորհել նրան իր երկրում կանանց ճնշումների դեմ պայքարի համար և բոլորի համար մարդու իրավունքների և ազատությունների խթարման համար։ Նարգեզ Մոհամադին կին է, իրավապաշտպան և ազատամարտիկ։ Այս տարի նրան խաղաղության Նոբելյան մրցանակ շնորհելով Նոբելյան կոմիտեն ցանկանում է հարգել Իրանում մարդու իրավունքների, ազատության և ժողովրդավարության համար նրա խիզախ պայքարը։ Խաղաղության մրցանակը շնորհվում է նաև 100 հազարավոր մարդկանց, ովքեր նախորդ տարի դեմ էին արտահայտվել մի ռեժիմի դեմ, որը խտրականություն էր դրսևորում և ճնշում էր կանանց, ասվում է Նոբելյան կոմիտեի կայքում հրապարակված մամուլի հաղորդագրության մեջ։ Մրցանակը շնորհել է Իրանում կանանց ճնշումների դեմ նրա պայքարի և բոլորի համար մարդու իրավունքներն ու ազատություններն առաջ մղելու համար։ Մոհամադին երկար ժամանակ է ինչ քարոզար շավ է իրականացնում կանանց իրավունքների և մահապատժի վերացման համար։ Դա նրան թանկ է արժեցել, նրան ձերբակալել են 13 անգամ, ասված է հաղորդագրությունում։ Նոբելյան կոմիտեն հույս է հայտնել, որ Իրանը կազատի Մոհամադին, որպիսի վերջինս կարողանա դեկտեմբերին ներկա գտնվել մրցանակի հանձնման արարողությանը։ Մոհամադին 5 անգամ մեղավոր է ճանաչվել և ընդհանուր առմամբ դատապարտվել 31 տարվա ազատազրկման և մտրակի 154 հարվածի։ Նա առաջին անգամ ձերբակալվել է 26 տարեկանում Իրանի կառավարությանը քննադատելու համար։ Ներկայումս 51-ամյա Նարգես Մոհամադին բանտում է Իրանում մահապատժի դեմ բողոքի ցույցերի մասնակցելու համար։ Մոհամադին երկրորդ իրանցի կինն է, որն արժանանում է խաղաղության Նոբելյան մրցանակի։ 2003 թվականին այդ պարգևը շնորհվել էր իրավապաշտպան Շիրին Էբադիին։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկու շաբթի մեր սովորական ժամին։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ու Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։